Յոլչյան Production-ը ներկայացնում է։ Յոլչյան Production։ Քո աչքերը, դես ու դեն ցրված մտքերս հավաքեցի։ Վայ, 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 իրան չնայես հանկարծ։ Ինչա՞։ Է 400 հոգուն հիշում ես, որ տեսնում էի։ Հետո՞։ Եկել էր, որ նստել էին։ Հա, ինչ։ Ոչ, հիմա էլ մեր կային նստել։ Վայ, լավ էլի, հա։ Լուրջ եմ ասում, ես եմ նայել, լուրջ եմ ասում։ Հետո վայ, էլ տղամարդուն չնայեց հանկարծ։ Էն առաջի շարքի տղամարդուն չնայեց, լուրջ եմ ասում։ Դե, Ահա, լավ, կա, հա։ Ահա, Կորան, ասա, շուտ ասա։ Ողջույն, Հայկ։ Ես այլևս չեմ կարող ապրել որպես քո սիրուհի։ Մենք պետք է բաժանվենք։ Всё։ Ո՞նց բաժանվենք։ Արմինե, ինչի բաժանվենք։ Ոչ տնային պայմաններում։ Sous aucun prétexte, je ne peux avoir de réflexe malheureux. Աղջի, Վեներ, նայում ես։ Չէ, ոնց նայեմ, մեջքով եմ։ Ինչ են անում, պատմի։ Էն Լյուդովիկոսին հիշում ես։ Այ տենց։ Զի գիտես չէ, դրա սենյակի պատի մեխից երկու անգամ ընկել եմ։ Այ տենց դղրդում էր Վերսալը։ Դե պիտ բռնվի մեխից։ Աչքիս տրամադրվածությունը հենց տենց ա։ Վեներ, աղջի, Վեներ, սպասի, աչքիս մի բան թաց գնաց։ Une explication vaudrait mieux. Sous aucun prétexte, je ne peux devant toi surexposer mes yeux. Derrière Եկեք բոլորս մեկ րոպե լռությամբ հիշենք հանգուցյալին։ Շատ ակտիվ էր ժամանակին հանգուցյալը։ Եվ դե Հայկ, մի նեղվի էդպես, կպապակի։ Գիտես, բոլոր տղամարդկանց մոտ էլ մի հատ տարիք ա գալիս։ Դե Արմինե, ես նման եմ 80 տարեկան։ Բացարձակապես։ Բայց փաստացի ստացվում ա, որ այո։ Հերիք ա։ Կասա գնամ մեռնեմ էլ, էլ իմ ապրել ինչ իմաստ ունի։ Հայկ, դրանից դեռ ոչ ոք չի մեռել։ Չնայած դա արդեն մեռնելու նշան ա։ Գնա, լուրջ եմ ասում, գնա։ Ամենավատը գիտես որն ա, որ այդքան փող տվեց, էն պահակի արաղ առա։ Յախ։ Յախ, յախ։ Յախ ասեցի, հիշեցի։ Տանը կնոջդ հետ ամեն ինչ նորմալ ա։ Ինքը քեզ լավ ա վերաբերվում։ Հա, լավ ա վերաբերվում, կնոջս հիմա մի խառնի, հա, այս պատմության մեջ։ Շատ լավ ա վերաբերվում, մանավանդ այս վերջին մի շաբաթ եղավ։ Աղջի, մերին ինչի՞ է ինձ լավ վերաբերվում։ Ո՞վ ա տեսել կնիկը մարդուն լավ վերաբերվի։ Ինչ-որ խմորեղեններ ա սարքում իմ համար, թողում ա գիշերները ուշ գնամ տուն։ Լավ ա, լավ չի։ Լավ ա, տարօրինակ լավ ա։ Գիտես էլ ով ա իրան տենց լավ պահում։ Ո՞վ։ Ես, երբ որ իրան դավաճանած եմ լինում։ Արմինե, աչքիս Մերին ինձ դավաճանում ա։ Արմինե, Մերին ինձ դավաճանում ա։ Դու նրան ինչպես ես անում։ Մերի! Մերի! Էս ինչքան մարդ կա, Մերի! Մի հատ բաց Մերին երևա։ Մերի, մի հատ դուրս արի։ Ուր է պիժամա, գոռում եմ, դուրս չես գալիս։ Ինչ ա եղել, տպրոց եմ եկել պադես, ամոթ չի։ Ամոթ չի։ Ամոթը էն ա, որ փաստորեն դու ինձ դավաճանում ես։ Ոյ, հայ, կոմատ հարևանները կլսեն, խայտառակ ես։ Թող լսեն, թող լսեն ու իմանան, որ իմ կնիկը ինձ դավաճանում ա։ Դու արի վերև, ես քեզ դավաճանությունը ցույց կտամ, հայ տղա։ Օ, այսինքն դու քիչ ինձ դավաճանում ես, մի հատ էլ կանչում ես վերև, որ էդ նկարեք, նկարեք, թող տեսնեն։ Չունի կա մի նկարի։ Նկարի ասում եմ։ Ընտանեկան բան չկա։ Մերի ասա, ինչքան ժամանակ ա, որ դու ինձ դավաճանում ես։ Այ տղա, ես հազար տեղ աշխատում եմ, իմ վրա հարկա, որ մի հատ էլ քեզ դավաճանեմ։ Yeah, ես էլ եմ հազար տեղ աշխատում, բայց էդ ինձ երբեք չի խանգարել, որ Ինչ։ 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 Դու պետք է ասես ինչա դրա անունը Մերի։ Ասա, ով ա բացի ինձանից մասնակցություն ունենում իմ կնոջ բերքահավաքին, Մերի։ Էն կողքի շենքի Արմենն ա։ Այ տղա, մեր կողքի շենքը Արմեն չկա, խայտառակ ես։ Մերի, տես, դու այսօր գործը վերջացրել ես 5-ին, ճիշտ ա։ Ճիշտ ա։ Դատո Պուտինի մոտ եղել ես 6-ին, ճիշտ ա։ Այո։ Ժամը 7-ին ավարտել ես, պռոբկեքով 8-ին պետք ա Տալինի լինեիր, ճիշտ ա։ Բայց տուն ես եկել ժամը 9-ին։ Այդ մի ժամ ում հետ ես գնացել Կասկադի վերևը արևածագը դիմավորելու։ Գնացել էի ծնունդիդ համար նվեր ընտրեմ, ապերախտ։ Հա, լուրջ ես ասում։ Հա։ Ինչ ես առել։ Անակնկալը չէ։ Հա, լավ, ասա, ինչ ես առել։ Է, դե Հայկ, ամեն տարի նույնն ես անում, գիտես, որ անակնկալը չեմ ասելու, որ միլիոններով նասկի եմ առել։ Կներես, Մերի ջան, լուրջ եմ ասում, կներես, չգիտեմ հետս ինչա կատարվում, չգիտեմ, երևի դեպրեսիայի մեջ եմ, ինչ եմ։ Հայկ, դու քո տղամարդկության վրա կասկածում ես։ Դե էլ չգիտեմ, ասա։ Վայ, ամոթ քեզ։ Ուրեմն տուն բարձրանալուց մի հատ քեզ պանդեստի հայլու մեջ կնայեմ։ Տես ինչ խրոխտ տղամարդ ես դու։ Հա։ Հզոր։ Հա։ Կայացած։ Հա։ Ցանկացած կնոջ երազանք, ասեք ինչ հաղթանդամ ա։ Հա։ Կապուտաչյա։ Հա։ Շիկահերի բրետ։ Արա, ես տեսնեմ։ Այ տաքացած ակնոց։ Հայկ, ես մեկ-մեկ մտածում եմ, որ ես քեզ ավելի շատ խանդում եմ, թե գժվում։ Հա։ Հայկ, ես հենց հիմա պատրաստ եմ այս բալկոնից շպրտեմ ներքև։ Շպրտի։ Ասեք, անեք։ Քցի։ Հա, չէ, չէ, պասի, հետ գնա, հետ գնա, չէ, չէ, չէ։ Հայկ, գլադիատոր ես։ Հո, ես գլադիատոր եմ։ Ախ, գլադիատոր։ Հա։ Ա, Մերի, դու ես ոնց ինձ ոգևորեցիր։ Արա, ճիշտ ախր, ախր ես քո երազանքների տղամարդն եմ։ Արա, արա, ես քո երազանքների տղա, նայ, չէ, քո հետ եմ, ես կողքեն նայ։ Քո երազանքների տղամարդն էլ եմ։ Քո երազանքների տղամարդն էլ եմ։ Տո քո, քո չէ։ Քո չէ, քո չէ, քո չէ։ Մերի, ես, ես, ես այսօր ուշ եմ գալու տուն։ Ես ուշ եմ գալու։ Գարնանային տոնի կապակցությամբ ցանկանալ ձեզ, որ միշտ լինեք գեղեցիկ, սիրված, սիրեք և ամենակարևորը առողջ լինեք։ Եվ ես ուզում եմ, որպեսզի ձեզ համար մարտի 8-ը, ապրիլի 7-ը, մայիսի 3-ը, հոկտեմբերի 4-ը, հունվարի 64-ը միշտ նույն տրամադրությամբ դուք ընդունեք, որովհետև դուք արժանի եք դրան։ Առանձին շնորհակալություն ենք ուզում հայտնել Սպիտակ համայնքի ղեկավար Քաջայ Նիկողոսյանին, շնորհակալ ենք շատ։ Որ նման միջոցառումներ հաճախ լինեն, անկախ նրանից, փետրվարի 28 է, թե մարտի 8 է։ Շնորհակալություն։